Բարև ձեզ, գտնվում ենք Ազատազենի քաղաքացիական հրաձգարանում, այսօր նկարահանելու ենք թվանք հաղորդման 150-րդ թողարկումը և այսօրվա համար ունենք շատ հետաքրքիր, բավականին ունիկալ զենք, կոչվում է Desertec SRS M2, մի քանի բառ կխոսենք Desertec ընկերության մասին, հետո արդեն կպատմեմ զենքի մասին, այսօր հաղորդման մեջ ևս մի հետաքրքիր կտոր ենք ունենալու, այս զենքի վրա պետք է տեղադրենք օպտիկա, ճշտադրենք ու արդեն փորձարկենք զենքը։ Desertec ընկերությունը համեմատաբար նոր ընկերություն է զինագործության մեջ համաշխարհային, ստեղծվել է 2007 թվականին և վառ օրինակն է նրա, որ ընկերությունը իր թափանցիկ աշխատանքի և հաճախորդների հետ ճիշտ առնչություն ունենալու հետևանքով բավականին մեծ հարգանք է ձեռք բերել։ Հիմնական գաղափարը եղել է կոմպակտ և հնարավորինս շարժական զենքեր ստեղծելը, այդ իսկ պատճառով նրանք կենտրոնացել են bullpup համակարգով աշխատող զենքերի վրա, ինչպիսին այսօրվա զենքն է։ Հիմա եթե նայենք այս զենքին, ստեղ ունենք պահեստատուփ, որը գտնվում է ատրճանակային բռնակի հետևում, փամփշտանոցը անմիջապես գտնվում է ատրճանակային բռնակի վերևում, փակաղակային խումբը տեղակայված է խզակոթի մեջ։ Սա ունի իր առավելությունները և թերությունները, բայց կոնկրետ այս պարագայում, այս զենքի պարագայում առավելությունները ավելի շատ են։ Ուրեմն զենքը մուլտիկալիբր զենք է, այսինքն ինքը հնարավորություն է տալիս փոխել զենքի տրամաչափը կախված տարբեր խնդիրներից, որոնք որ այս զենքով պետք է կատարվեն։ Այս պահին մեր ձեռքի տակ է 338 Lapua Magnum տիպի Desertec SRS M2 մոդելի զենքը, որը, ինչպես ասեցինք, մոդուլյար դիպուկահար հրացան է, ի սկզբանե նախատեսված է եղել քաղաքացիական շուկայի համար և այն քիչ դեպքերից է, որ քաղաքացիական շուկայից զինվորականներին է հետաքրքրել և անցել է մարտական կիրառության։ Այս պահին բավականին ակտիվ կիրառություն ունի թե սպորտում, թե Ուկրաինա-Ռուսաստան կոնֆլիկտի դաշտում ու կիրառվում է երկու կողմից։ Եթե սկսենք զենքի մասին խոսել խզակոթից, ուրեմն ինչպես ասեցինք, մեր փակաղակային խումբը, այսինքն զենքի էքշենը տեղակայված է հենց խզակոթի մեջ, այդ իսկ պատճառով ստեղ չենք կարող ծալվող խզակոթ ունենանք, բայց ունենք մնացած բոլոր կարգավորումները, ունենք թշիկ, որը ունի բարձրանալու և իջնելու հնարավորություն, ունենք խզակոթի երկարության կարգավորում, ունենք նաև ներքևից ոտիկ, որը մեզ հնարավորություն է տալիս զենքը հենել և բարկած դիրքում աշխատելու ժամանակ ստաբիլացնել հնարավորինս ճշգրիտ կրակոցներ անելու համար։ Ուրեմն փակաղակը շատ հետաքրքիր կառուցվածք ունի այս զենքի։ Ի դեպ զենքը քանդելն էլ է շատ հետաքրքիր, սկզբից հանում ենք խզակոթի հետևի մասը, հետո արդեն դուրս է գալիս փակաղակը։ Եթե համեմատենք այլ 338 տրամաչափի զենքերի հետ, բավականին փոքր է ու քանի որ, ինչպես նշեցի, այս զենքը հնարավորություն է տալիս փոխել փողը և տրամաչափը, այս պարագայում, երբ որ մեզ պետք է տրամաչափ փոխել, փոխվում է փակաղակի գլխամասը, այն մասը, որը որ փամփուշտը բրդում է փամփշտանոց։ Ատրճանակային բռնակը գտնվում է պահեստատուփից դեպի առաջ և զենքի ապահովիչը տեղակայված է հենց ատրճանակային բռնակի վերևում, բավականին հարմար է հենց ցուցամատով աշխատացնելու համար։ Ունի երկու ռեժիմ, մեկը ապահով, մեկը կրակելու ռեժիմը։ Այստեղ ունենք պահեստատուփի անջատման կոճակը հենց խզակոթի վրա ու երկկողմանի է, այսինքն երկու կողմից էլ հարմար է պահեստատուփը անջատել։
Այս զենքի պահեստատուփն էլ է շատ հետաքրքիր, եթե ուշադիր լինենք իր կառուցվածքին, ինքը պատրաստված է փամփուշտի կոնտուրով ու սա հատուկ է արված, փոքրացվել են համ պահեստատուփի չափերը, եթե համեմատենք ուրիշ 3-3.8 դրամաչափի պահեստատուփերի հետ, նրանք լինում են բավականին հաստ, այս մեկը լավ բարակ է, ինքը մի շարքանի է, տեղավորում է 5 փամփուշտ, իսկ այս սկզբնամասի բարակ լինելը պայմանավորված է նրանով, որ լայն մասը, որտեղից որ սկսվում է, հենվում է փամփուշտի ուսերին ու կրակոցների ժամանակ, հատկապես մեծ դրամաչափի զենքերով կրակոցների մասին է խոսքը, թույլ չի տալիս, որ փամփուշտը գա առաջ հետհարվածի հետևանքով ու փամփուշտի գնդակը խփի պահեստատուփի դիմացի պատին։ Գնանք առաջ։ Ուրեմն խզակոթից հետո մեր մոտ կա ամբողջական երկարությամբ պիկածինի ռելս, որը թույլ է տալիս զենքի վրա տեղադրել օպտիկական նշանոցներ, ջերմատեսիլ սարքեր, ինչպես նաև այլ աքսեսուարներ, որոնք մեզ թույլ են տալիս ավելի ճշգրիտ աշխատել։ Զենքի շասին պոլիմերի եւ ալյումինի համադրությունն է բավականին լավ հավաքված։ Զենքը բավականին թեթև է, իր շասիի երևի ասեմ ճշգրիտ նախագծված լինելու հետևանքով այս զենքի քաշը մոտավորապես 4.5-ից 5 կիլոգրամ է, կախված կոնկրետ զենքի կոմպլեկտացիայից։ Այս պարագայում 4 կիլոգրամ 700 գրամ է այս զենքի քաշը։ Ուրեմն ունենք 66 սանտիմետր երկարությամբ սպորտային դասի ճշգրիտ ծանր փող։ Զենքին նայելուց չի զգացվում, որ փողի երկարությունը 66 սանտիմետր է, այդ հենց bullpup համակարգի լավ կողմն է, որովհետև զենքերը բավականին կոմպակտ են լինում։ Եթե ուշադիր լինենք, մեր մոտ փողը սկսվում է այս մասից, այսինքն այդ 66 սանտիմետրը տեղակայվում է հենց զենքի շասիի մեջ ամբողջությամբ, ինչը թույլ է տալիս զենքի չափերը բավականին փոքրացնել։ Այս զենքի վրա ունենք 1:9 թվիստ, այսինքն գնդակը փողի մեջ ամբողջական պտույտ կատարում է 9 դյույմ դիստանցիայի վրա, զենքը նախատեսված է ծանր գնդակներով կրակ վարելու համար։ Փողի սկզբնամասում ստեղ մեր մոտ տեղադրված է, ճիշտն ասած, ծանոթ չեմ այս դետեկային, բայց հնարավորություն կա շատ տարբեր տեսակի փողաբերանի արգելակներ, խլացուցիչ սարքեր եւ այլն տեղադրելու համար։ Խլացուցիչ սարքերը իհարկե մարտական պայմաններում։ Ստեղ ունենք ձայնի մոդերատոր այս պահին։ Զենքի ոտիկներն են բավականին լավը, եթե ուշադիր լինենք, ֆիքսված է շասիի վերևի մասից, ոչ թե տակից, այսինքն զենքը կախված է ու այս էլ մի հատ հավելյալ հնարավորություն է տալիս, որ զենքը կրակելուց առաջ բավականին հարմար կերպով հարթաչափի բերենք ու մեր կրակոցը անենք։ Ունի ֆիքսվելու հնարավորություն, այսինքն կրակելու ժամանակ մենք կարող ենք թողենք շարժական ռեժիմում կամ կարող ենք ուղղակի ստեղ ինքը ունի մի հատ ձգելու տեղ, ձգում ենք ու զենքը մնում է ֆիքսված։ Այսքանից բացի ունենք նաև սպորտային դասի բավականին լավ ձգան, որը ունի կարգավորումներ թե քաշի, թե ազատ քայլի։ Քաշը կարգավորվում է մոտավորապես սկսած 300 գրամից մինչև 1.5-ից 2 կիլոգրամ, այսինքն կախված նրանից, թե ինչ ենք անում այդ զենքով, կարող ենք ձգանը լրիվ համապատասխանեցնենք մեր կատարած խնդրին։ Հիմա կիջնենք ազատազենի ռազմախանութ, զենքի վրա կտեղադրենք օպտիկա, այս զենքի վրա տեղադրելու ենք Schmidt Bender ընկերության 6x36 խոշորացումով, 56 ելքային ոսպնյակով, մոդելը PM2 օպտիկա, որը էլի բավականին լավն է, այս զենքին համապատասխան օպտիկա է ու նա հնարավորություն է տալիս հատկապես այս դրամաչափի հետ համադրելով բավականին մեծ հեռավորության վրա կրակոցներ անել։ Հետո արդեն զենքը կճշտադրենք,
խումբ կկրակենք երկու տեսակի փամփուշտով ու կփորձենք տարբեր դիստանցիաների վրա զենքով աշխատել, հասկանանք ինչի է ընդունակ այս զենքը։ Գնացինք։ Այժմ գտնվում ենք Ազատազենի ռազմախանութում, զենքի վրա կտեղադրենք վերոնշյալ օպտիկական նշանոցը, զենքը մենք նախապես բերել ենք հարթության ու օպտիկական նշանոցների տեղադրման ժամանակ շատ կարևոր է, որ հարթությանը հետևենք, այսինքն մեզ պետք է զենքը լինի ուղիղ հարթության մեջ ու երբ զենքի վրա արդեն տեղադրվում է օպտիկական նշանոցը իր ոտիկներով, այստեղ մենք նշանոցը ունեցել ենք արդեն ոտիկները ձգած, բայց առանձին երբ կա օպտիկա ու կան առանձին ոտիկներ, որ պետք է հավաքել զենքի վրա, ի սկզբանե պետք է ոտիկները նույն ձև հարթաչափով զենքի վրա ամրացնել, հետո արդեն նշանոցը տեղադրել ոտիկների մեջ ու առանձին նշանոցը եւս իր հերթին բերել հարթաչափի։ Մենք նախապես չափել ենք նշանոցի ճիշտ հեռավորությունը մեր աչքից, այսինքն գտել ենք այն տեղը, որտեղ որ պետք է այդ նշանոցը լինի ու բավականին պարզ պրոցես է, պետք է ուղղակի զենքը բռնես այն դիրքով, որ պատրաստվում ես կրակել ու օպտիկան տեղադրես իր զենքի ռելսի վրա այն կետում, որ աչքի համար մաքսիմալ հարմար լինի այդ օպտիկայի մեջով նայելը առանց հոգնելու։ Հիմա մենք երկրորդ հարթաչափը կտեղադրենք օպտիկայի վրա, քանի որ ինքը նախապես ոտիկների մեջ ուղղված է եղել, հարթաչափը ցույց է տալիս, որ ամեն ինչ ճիշտ է, կարանք արդեն ձգենք ու նշանոցներ ձգելուց ընդհանրապես շատ ճիշտ է օգտագործել դինամոմետրիկ գործիքներ, այսինքն բոլոր տվյալները կան, կարելի է ինտերնետից թեկուզ գտնել, թե որ հատվածը ինչ ուժով է պետք ձգել, զենքը կամ նշանոցը չփչացնելու համար, հավելյալ խնդիրներ չառաջացնելու համար ցանկալի է ձգել այնքան, ինչքան պետք է, որովհետև ավել կամ պակաս ձգելու դեպքում, մի դեպքում կա հավանականություն ինչ-որ բան փչացնելու, շատ ձգելու դեպքում, քիչ ձգելու դեպքում մի քանի կրակոցից հետո մեծ հավանականություն կա, որ օրինակ նշանոցը կթուլանա հետ հարվածի վիբրացիայից ու ստիպված կլինենք նորից այս նույն պրոցեսը կրկնել։ Հիմա մենք արդեն այս գործիքի վրա տեղադրել ենք համապատասխան ձգելու ուժը ու ձգում ենք այնքան, մինչև այս ձենը լսենք, սրանից ավել արդեն պետք չի։ Այսքանը, հիմա օպտիկան տեղադրված է զենքի վրա ու արդեն կարող ենք զենքը տանել ճշտադրման, ճշտադրելուց հետո խումբ կկրակենք, կհասկանանք ինչքան է հավաքում, այս զենքը գործարանից գալիս է կես մոա ճշգրտության ստանդարտին համապատասխան, այսինքն գործարանը երաշխավորում է, որ լավ փամփուշտներ կրակելու դեպքում մինչև իր փողի ռեսուրսի սպառելը, այսպես ասած, կրակում է կես մոա կամ ավելի փոքր խմբեր։ Կփորձենք ստանալ այդ խմբերը։ Եկել ենք ճշտադրման տեղամաս, զենքը արդեն ճշտադրել ենք, արդեն գիտենք ուր է կրակում, հիմա երկու հատ խումբ ենք կրակելու, երկու տեսակի փամփուշտ ունենք, առաջինը 250 գրեյնանոց գնդակներով, լապուա սցենար գնդակներով փամփուշտներն են, երկրորդ տեսակը Hornady ELD Match 285 գրեյն քաշ ունեցող գնդակներով փամփուշտները, քանի որ այս զենքի թվիստը
1-9 է պետք է որ այս 285 գրեյնանոց փամփուշտները ավելի լավ կրակի, որովհետև փողը ծանր փամփուշտների համար է նախատեսված։ Հիմա կկրակենք, կհասկանանք ինչ խումբ ենք հավաքում։ Հիմա լիցքավորենք հորնադիի գնդակներով 285 գրեյնանոց փամփուշտները ու կրակենք երկրորդ խումբը։ Վերջ, գնանք նայենք, ուրեմն ձախ կողմինը մեր մոտ լապուա սցենարով փամփուշտներն են, առաջինը սրանք եմ կրակել, աջ կողմինը հորնադիի գնդակներովն են 285 գրեյն, ստեղ մեծ հավանականությամբ, քանի որ զենքին շատ ծանոթ չեմ, առաջին անգամ եմ կրակում, իմ խնդիրն է, որ մի քիչ շատացրել, եթե ես 3 կրակոցով նայենք 0.75 մոա ունենք այս կողմը լապուա սցենարների դեպքում ու նույն 0.75-ը ունենք հորնադիի գնդակներով փամփուշտների դեպքում, քանի որ մեծ դրամաչափի զենք է, իհարկե եթե մի քիչ այս զենքով մարզվես շատ ավելի լավ արդյունքներ կունենաս, մի քիչ պետք է հետ հարվածի հետ սովորես աշխատել, որովհետև ինքը այս պարագայում բավականին ուժեղ է։ Հիմա կիշնենք արդեն հիմնական կրակադաշտ ու մի քանի փամփուշտ էլ կկրակենք տարբեր դիստանցիաների վրա, հասկանանք հեռավորության վրա այս զենքը իրան ոնց կպահի ու այդքանով այսօր կվերջացնենք։ Եկել ենք հիմնական կրակադաշտ, այս զենքը իրականում նախատեսված է շատ հեռու թիրախներ խոցելու համար, բայց քանի որ այդքան փամփուշտ չունենք, ուղղակի 500 մետր հեռավորության վրա մի քանի կրակոց կանենք, կարելի է ասել զենքին ծանոթանալու համար։ Ու ուղղակի հասկանանք ոնց է կրակում։ Եթե չկպնեմ, մի քիչ ուղղություն կտաս, չէ՞ ընկեր Անդրեա։ Ուրեմն 5 թվի տակի թիրախին եմ կրակում հենց։ Ստացվեց։ Մի հատ շարքի վերջի, նախավերջի թիրախին եմ ուզում փորձեմ։ Ավելի փոքր թիրախը։ Աջ տակը։
Մնաց երկու փամփուշտ։ Առաջարկում եմ բան անենք, հաշվիչի տվյալները փոխենք, մի հատ է փորձենք 800 մետրի վրա աշխատենք։ Ինչ կստացվի։ Արդեն հորնադիի գնդակներով ենք կրակում, պետքա որ գոնե մի հատը կպնենք, էլի։ Ստեղ դնենք 800 մետր դիստանցիան։ Ուզում է 7 միլ վերև։ Փորձենք մի անգամից։ Ուրեմն եթե 64 կլիկ ենք տեղաշարժելու, ստեղից եկանք էսի մեզ 40, 50, 60 անկյան տակ ենք կրակում մի քիչ վերև փորձենք Давай. Ստացիր դեպը։ Իհարկե 800 մետրն էլ խոցեցինք զենքը շատ լավն է, շատ հետաքրքիր զենք է անձամբ ես կուզեի այս զենքից ունենալ ինձ հատկապես դուր եկավ իր կոմպակտությունը եթե հաշվի առնենք որ ժամանակակից մարտական գործողությունների ժամանակ տեխնիկա շատ է կիրառվում այս զենքը շատ հարմար կլինի չգիտեմ տեխնիկայով արագ տեղաշարժերի համար տեխնիկայով տեղափոխել եւ այլն բացի դրանից քաշն էլ է բավականին թեթև ու մի փոքր եթե իր հետ զբաղվես քաշին ու հետ հարվածին սովորես, չգիտեմ, մեծ հեռավորության վրա ցանկացած թիրախ կարելի է խոցել։ Շատ լավ զենք է։ Այսքանը զենքի մասին։ Ու ինչպես միշտ զինվեք, մարզվեք, եղեք ազատազեն։